Բարև բոլորին։ Որոշել եմ լուսնային օրերը անել ամեն շաբաթը 1։ 1 շաբաթվա տեսանյութում կլինի շաբաթվա բոլոր օրերի վերաբերյալ։ Ժամերը կտեղադրեմ մեկնաբանության բաժնում, եթե հետո ցանկանաք մտնել եւ օրինակ նայել շաբաթ օրվա լուսնային օրացույցը, կարող եք ընդամենը սեղմել ժամի վրա եւ նայել դա։ Եվ այսպիսով լուսնային 14-րդ օրվա վերաբերյալ, որը կլինի չորեքշաբթի օրը, հունվարի 24-ին, ժամը 15:31-ից մինչև հունվարի 25-ը, ժամը 16:50։ Լուսնային 14-րդ օրվա գույնն է կապույտը, իսկ քարը նեֆրիտը և ժադեիտը։ Լուսնային 14-րդ օրվա խորհրդանիշն է խողովակ, կանչ և շեփոր։ Հարկավոր է այսօրը հատուկ ուշադրություն դարձնել ձեզ հետ կատարվող իրադարձություններին։ Հմտությունների կատալագործման օրն է։ Ավելի շուտ կյանքի իմաստի որոնման և ինքնակատալագործման օրը։ Ոչ մի դեպքում չպետք է գործեք պահի ազդեցության տակ, քանի որ կարող եք սխալներ անել և հայտնվել անելանելի դրության մեջ։ Կարող եք զգալ ձեզ ավելի ցածր, ձեր ինքնագնահատականը կիչեցնեք։ Կարող եք ասել, սա չի ստացվում մոտս, նա չի ստացվում մոտս, իմ ձեռքից ոչինչ չի գալիս և նման այլ մտքեր։ Դա կապված կլինի հոգեբանական ճնշման հետ, որն այսօրվա հետ է կապված։ Բայց դժվար թե կգտնվի այնպիսի մարդ, ով իրենից բացարձակապես գոհ է։ Պարզապես այսօր կարող է դա ավելի շատ սրվել։ Եվ ինչպես փորձնա ցույց տալիս, լուսնային այս օրերին ավելի շատ են մարդիկ ինքնասպանության փորձանում, կամ անգամ մտածում դրա շուրջ։ Պարզապես պետք է ինքներդ ձեզ ասեք, որ դա այդքան էլ մռայլ չէ, որ բոլորը չէ, որ իդեալական են, և միշտ չէ, որ բոլորի մոտ ստացվում է, կամ որ շատերն են բաժանվում իրենց սիրելիներից։ Յուրաքանչյուր իրավիճակից դուրս գալու ելք կա, և կայնքան, որքան մարդը ողջ է։ Այս կյանքը պայքար է, գալիս ենք և անցնում փորձությունների միջով, և հեռանում, այնպես որ այս կյանքում պետք է ապրել այնպես, որ մեր կյանքի սխալների կարման չանցնի սերնդե սերունդ։ Երբ մենք բացահայտենք մեր անհատականությունը, այդ դեպքում կհասնենք արդյունքների, կհասնենք հաջողության։ Այսօր մարդիկ իրենց կյանքը թողած ուրիշի կյանքով են ապրում, իր կյանքով տարապում և ուրախանում, բայց չենք հասկանում, որ մեր կյանքն է մեր կողքով անցնում, որ պետք է մեր մտքերը հավաքել, մեր ուժը կարգի բերել, որպեսզի ունենանք այն, ինչ ցանկանում ենք։ Մենք ինքներս մեզ պետք է հասցնենք ինքնակատարելագործման, պայքարենք մեր բացասական մտքերի դեմ, սա ավելի շատ է արդյունավետ, քան մելամաղձության մեջ ընկնելը։ Այսօրը կարող է վատ անդրադառնալ մեր տրամադրության և առողջության վրա։ Ուշադիր եղեք նաև ձեր առողջությանը։ Կա միայն մեկ փրկություն, որ ինքներդ ձեզ ասեք, որ այսօրվանից ապրելու եք ուրիշ կյանքով, մտածելու եք ուրիշ կերպ, և ասեք, որ ինձ մոտ ամեն ինչ ստացվելու է։ Այսօր լավ է անգամ նոր գործ սկսելու համար։ Նման հնարավորությունը հարկավոր չէ բաց թողնել։ Հատկապես լավ է սկսել լայնածավալ ծրագրեր, քանի որ այսօրվա սկսված գործերը հաջող կզարգանան և հաջողություն կունենան մոտակա 6 ամսում։ Այսօրը այդքան էլ հարկավոր չէ շատ հեղուկ օգտագործել, նաև այնպիսի սնունդ ուտել, որին այդքան էլ ծանոթ չեք, քանի որ կարող է օրգանիզմը չընդունել դա։ Հղիություն. Այսօրվա բեղմնավորված երեխան շատ ուժեղ կապ կունենա այլ աշխարի հետ, իր նախնիները իրեն շատ կօգնեն, կբռնեն ձեռքը ամեն սխալի դեպքում և կառաջնորդեն իրեն, բայց հարկավոր չէ մտածել, կհղիանամ այսօր, թե ոչ։ Այսօրվա ծնվածներին ճակատագիրը շատ կօգնի, ճակատագրի օգնությամբ իրենք բոլորը առաջատարներ կլինեն։ Իրենք միշտ կոչում են ունենում և անցնում են բոլոր խոչընդոտների միջով, ասես ոչինչ չի եղել։ Նրանց բնորոշ է գերելու կարողությունը և հեշտությամբ են հարմարվում ցանկացած իրավիճակի։ Իրենք միշտ բարձրանում են և էլի ու էլի են բարձրանում և էլի տեղ ունեն բարձրանալու։ Ներքուստ նրանք շատ մաքուր են, ցանկացած խաբեության և կեղծիքի հանդեպ անընդունելի։ Այսօրը ծնված մարդիկ անպայման կոչումներ են ունենում։ Միշտ պատրաստ են գնալ դեպի բարձունք, միայն հարկավոր է դրդել նրան դեպի դա։ Նրանք խորամանկ են, կարող են գերել մարդկանց, նաև լուսինն իր ազդեցությունն ունի այս մարդկանց վրա։ Այս մարդիկ միշտ հեղինակություն են փնտրում, չնայած որ մարդիկ իրենց համարում են շատ կարևոր մարդ, քանի որ նրանք գրավում են մարդկանց և կարողանում առաջնորդել իրենց։
Իրենք ինքնակատալագործվում են և հանում են իրենց միջից ամեն չար հակում։ 14-րդ լուսնային օրը հիվանդությունները համարվում են ոչ վտանգավոր։ Դրանք արագ են բուժվում, բայց այս օրը վիրահատություններ խորուրդ չի տրվում։ Այսօր աչքերը հատկապես շատ զգայուն են։ Աշխատեք չծանրաբեռնել ձեր տեսողությունը։ Հարմարոր է նաև ցանկացած տեսակի վերանորոգման և շինարարության համար։ Կարող է այսօր չկողանաք կենտրոնանալ, թե ինչ սանրվածք եք ուզում անել։ Այսօր ավելի լավ է ձեռք չտալ ձեր մազերին, թող մնան այնպես, ինչպիսին որ կան։ Կարող է որոշ շփոթություններ և անհարմարավետություններ առաջանան, եթե իրենց ձեռք տաք։ Կսկսեք կասկածել ձեր գործողությունների ճշգրտության մեջ, ձեր ծրագրերի հարցում նույնպես։ Կարող են առաջանալ ճնշման տատանումներ, կարող է ամեն ինչ ընկնել ձեր ձեռքից, ձեզ թույլ կզգաք։ Մի խոսքով, հարկավոր չէ ոչինչ անել այսօր ձեր մազերի հետ։ Մի կտրեք և մի հարդարեք։ Ավելի լավ է, եթե բիզնես չունեք, զբաղվեք ձեր հոբիով։ Այսօր հարկավոր չէ ձեռքերը ծալած նստել։ Մազերի ներկում կարող եք թարմացնել ձեր մազերը, բայց երանգը մի փոխեք։ Ներկեք միայն արմատները, եթե դրանք ձեզ անհանգստացնում են։ Կողեք որոշ մուսեր օգտագործել ժամանակավոր երանգ ստանալու համար։ Սովորաբար այսօրը լավ է մազերը ուղիղ գծով բաժանելու համար։ Բիզնես և աշխատանք։ Այսօրվա սկսված ցանկացած գործ հաջողություն կունենա։ Կարող եք մասնակցել որոշ դասընթացների, սեմինարների և այլն։ Հիանալի օր է ձեր սիրելի զբաղմունքով զբաղվելու համար, ինչպես նաև ձեր տաղանդներն ու կարողությունները զարգացնելու համար։ Եթե անգամ վստահ եք, որ ձեր մոտ ոչինչ չի ստացվի, ապա միևնույնը, պետք է սկսեք։ Ինչպես ասում են, եթե աչքերը վախենում են, ապա ձեռքերով արեք։ Բարենպաստ օր է գործնական հարաբերությունների ճամփորդությունների համար։ Միայն հարկավոր է զգուշություն և մանրակրկիտ ուսումնասիրություն ամեն ինչում։ Անձնական կյանք։ Լուսնային 14-րդ օրը մարդիկ հակված կլինեն ավելի շատ աշխատելուն, քան որևէ սիրային հանդիպումներին։ Նրանք կնախընտրեն աշխատել, այնպես որ այսօր մի նեղացեք ձեր սիրելիներից, եթե իրենք կարևորություն տան աշխատանքին, բայց միայն այսօր։ Ոմանք կցանկանան մասնագիտական ձեռքբերումների հասնել, ոմանք կցանկանան տունը կարգի բերել կամ երեխաների կրթությամբ զբաղվել, բայց ոչ սիրային հանդիպումներ ունենալ։ Այսօր բարենպաստ օր է գուշակությունների համար, բայց ոչ հայելու հետ կապված։ Փորձեք ուրիշ հայելիներում քիչ նայել։ Նաև այսօրվա երազները կատարվում են միայն այն դեպքում, երբ դուք ոչինչ չփոխեք ձեր կյանքում։ Դրանք ձեզ հուշում են, որ պետք է ուրիշ կերպ ապրել։ Վատ երազներից ազատվելու համար կարող եք օգտագործել աղի ազդեցությունը։ Պարզապես գիշերը պետք է աղ լցնել տարայի մեջ, գլխի և ոտքերի մոտ, իսկ առավոտյան այդ աղը թափել զուգարանում։ Այգեգործություն։ Այսօր բույսերը ջրել անցանկալի է։ Այսքանը լուսնային 14-րդ օրվա վերաբերյալ։ Լուսնային 15-րդ օր, օրը 5 շաբթի, որը սկսվում է հունվարի 25-ին ժամը 16:50 րոպեից մինչև հունվարի 26-ը ժամը 18:12 րոպե։ 15-րդ լուսնային օրվա խորհրդանիշն է շակալը։ 15-րդ լուսնային օրը համարվում է խաբեության, պատրանքների և գայթակղությունների օր։ Այնինչ գաղտնի էր, կարող է պարզ դառնալ։ Այս օրը հարկավոր է լինել ազնիվ և ճշմարտացի, որպեսզի հետո ստիպված չլինեք ամաչել։ Այսօր ավելի լավ է վերանայեք ձեր կյանքը և մաքրեք ձեզ ամեն ավելորդ բաներից։ Այսօրը պետք է լինեք շատ ուրախ, հստակ պատկերացնեք ձեր նպատակները և ձեր կամքի ուժը հավաքեք ձեր բռի մեջ և ինքները ձեզ արգելեք հանձնվել։ Առաջիկա 2 շաբաթները բուրն են լինելու և գերհագեցված էմոցիաներով լի։ Հնարավորության դեպքում պետք է հանգստություն պահպանեք և ոչ մի դեպքում չտրվեք մանրամասնական ցանկություններին և խուսափեք էմոցիոնալ պորտկումներից։ Կարող են լինել վեճեր, լուրջ կոնֆլիկտներ, կարող են առաջանալ նաև կասկածներ։ Եթե կարող եք, այսօր սահմանափակեք մարդկանց հետ շփումը։ Նման օրը ակտիվանում է մարդու ներքին օձը, որը նրան գայթակղում է մարմնական և ստոր հաճույքների, այնպես որ դուք պետք է սովորեք, թե ինչպես հաղթել ինքները ձեզ և ձեր մարմնին։ Այսօր պետք է խուսափեք քաղցրավենիքից և չչարաշահեք հեղուկը։ 15-րդ լուսնային օրերի հիվանդությունները վտանգավոր չեն համարվում։ Հիվանդացողներն արագ ապաքինվում են, վտանգավոր հետևանքները բացառվում են, այս օրը վիրահատելն անցանկալի է, ավելի լավ է նշանակել այլ ժամանակ։ Այսօր աղիներն ու ենթաստամոքսային գեղձը խոցելի են,
Դրա համար շաքարային դիաբետով մարդիկ պետք է հատուկ ուշադրություն դարձնեն իրենց առողջությանը։ Հղիություն. Այսօրվա բեղմնավորված երեխան ստիպված կլինի մշտապես պայքարել չարի դեմ։ Սերն ու ատելությունը միաժամանակ կկառավարեն իրեն։ Այսօրվա բեղմնավորված երեխային այդքան էլ լավ ճակատագիր չի սպասվում։ Նա կամ կմեծանա վատ մարդ, կամ ուսուցիչ։ Դա էլ արդեն հետագա դասիրակությունից կլինի։ Լուստային 15-րդ օրվա ծնվածները ասես միշտ սիրահարված են, և երբեմն իրենք դրա պատճառով շատ են տանջվում ամբողջ կյանքում։ Նրանք հեշտությամբ են տրվում մարմնական գայթակղություններին, հաճախ են ունենում խնդիրներ ենթաստամոքսային գեղձի հետ։ Իրենք նաև սիրում են քրտնաջան աշխատել։ Իրենք շատ հեշտությամբ են սիրահարվում, ինչն իրենց կյանքը լցնում է բավականին շատ անախորժություններ, երբեմն էլ տառապանք։ Նրա հետ միշտ տարօրինակ փոփոխություններ են տեղի ունենում, և նա պետք է մշտապես ուշադրություն դարձնի իր ենթաստամոքսային գեղձին։ Պետք է կառավարեն իրենց զգացմունքները, որ ամեն տեսածին չսիրահարվեն։ Սանրվածք. Լիալուսնի ժամանակ ավելի լավ է չկտրել մազերը, քանի որ թարմացնելով և կարճացնելով մազերի ծայրերը նպաստում են, որպեսզի գրավի ցանկացած էներգիա։ Իսկ դա նշանակում է գայթակղությունների և կործանման էներգիա, որոնք այսօր շատ են։ Դա կազդի մեր առողջության վրա, կտուժեն զգայական օրգանները, աղեստամոքսային տրակտը, միզասեռական համակարգը, ինչպես նաև նյարդային համակարգի աշխատանքը կխաթարվի և կառաջանան հոգեբանական խնդիրներ։ Մազերի ներկում. Եթե պատրաստվում եք ձեր մազերը մուգ երանգ ներկել, ապա այսօր կարող եք անել։ Եթե մուգ ներկեք այսօր, ապա կխուսափեք մտերիմների և գործընկերների հետ անախորժություններից ցանկացած ոլորտում։ Համենայն դեպս, եթե ձեր մազերը ձեզ չեն անհանգստացնում, ապա կարող եք չներկել։ Եթե ձեր մազերը գանգուր են, ապա կարող եք ուղղել դրանք։ Այսօր մի օգտագործեք աչք շոյող պարագաներ ձեր մազերում։ Բիզնես և աշխատանք. Անցանկալի է կարևոր բիզնես սկսել։ Միայն կարող եք հայցադիմում ներկայացնել դատարան, և միայն այն դեպքում, երբ 100% վստահ եք, որ դուք ճիշտ եք։ Այսօր, եթե ձեր հանդեպ անարդարություն է կատարվել, ապա դուք պետք է ընդունեք մարտահրավերը և պայքարեք արդարության վերականգնման համար։ Այսօր հնարավոր չէ խուսափել վեճերից։ Ֆինանսական գործարքների, պայմանագրերի կնքման, իրավական փաստաթղթերի համար 15-րդ լուսնային օրը համարվում է անբարենպաստ։ Այսօր արգելվում է ցանկացած խաղատեսակ, լինի թղթե, լոտո, թե մեկ այլ խաղ։ Այսօր դուք պետք է զբաղվեք միայն ձեր սիրելի գործով։ Անձնական կյանք. Այսօր միայն հարմար է կարճ, մեկօրյա սիրավեպի համար։ Եթե տրվեք գայթակղության, ապա կարող է դա ձեզ տալ երկարատև հիասթափություն։ Ոչ միայն զուգընկերոջ հանդեպ, այլ նաև սիրո մեջ։ Անցանկալի են ռոմանտիկ հանդիպումները և ինտիմ շփումները։ Երազները չեն իրականանում, դրանք մարգարեական են և ունեն որոշ խորհրդանիշեր իրենց մեջ։ Եթե լուսնային 15-րդ օրը դուք վառ, պայծառ, ուրախ երազ եք տեսել, ապա դուք նույնպես վառ անձնավորություն եք, դրական բնավորության գծերով, որոնք պետք է ամրապնդեք ու զարգացնեք։ Եթե երազներում ձեզ հետապնդում են մղձավանջները և վախը, ապա ձեր անձի մեջ կան բազմաթիվ մութ կողմեր, հոգեպես աճելու համար դուք պետք է շատ աշխատեք ինքներդ ձեզ վրա։ Հմայությունները և դավադրությունները հիանալի են գործում հաջողության, սիրո, գումար ներգրավելու և կարևոր բաներ ավարտելու համար։ Հարստությունը մեծացնելու համար կարելի է պարզապես բաց դրամապանակ դնել պատուհանին 3 գիշեր անընդմեջ, որպեսզի լուսնի լույսը ընկնի դրա վրա։ 15-րդ լուսնային օրվա քարերն են ագաթը, շիթը և մորիոնը։ Այս հանքանյութերը էներգիա են փոխանցում մարդուն, հենց այսօրը քարերն ամենաուժեղ ազդեցությունն են ունենում մարդու վրա։ Լուսնային 15-րդ օրվա գույներն են մանուշակագույնը և կապույտը։ Այսքանը սիրելիներս, լուսնային 15-րդ օրվա վերաբերյալ։ Հիմա անցնենք լուսնային 16-րդ օրվա համար։ Լուսնային 16-րդ օրը դա ուրբաթ օրն է, որը սկսվում է հունվարի 26-ին ժամը 18:12-ից մինչև հունվարի 27-ը ժամը 19:33։ Լուսնային 16-րդ օրվա գույներն են կարմիրը և կապույտը, իսկ քարերը՝ տուրմալին, շարոյտ և մարգարիտ։ Օրվա խորհրդանիշը թիթեռն է, աղավնին, սանդուղթ դեպի դրախտ։ 16-րդ լուսնային օրը բարենպաստ և պայծառոր է, հատկապես ընտանեկան գործերի, առևտրի և ճանապարհորդության համար։ Շատ բարենպաստ օր է նաև ստեղծագործ մարդկանց համար։ Այս երկու շաբաթը մաքրության օրեր են առաստված։
հրաշալի օրը մկրտության, հարսանիքի եւ որդեգրման համար։ Օրը անցկացրեք խաղաղ եւ հանգիստ։ Այսօրը հարկավոր չէ բղավել, լինել ագրեսիվ։ Դրանով միայն կարող եք ինքներդ ձեզ վնասել։ Կարող եք քայլել դանդաղ, թեթև ֆիզիկական վարժություններ կատարել, բնության հանդեպ ուշադրություն դրսևորեք։ Նաև ցանկալի է որոշ ժամանակ մնաք միայնակ։ Այսօր կարող եք զբաղվել տան մաքրությամբ, հատակը լվանալ, փոշին մաքրել, նաև արանքները։ Ես միշտ կրկնելու եմ, որ հարկավոր է տան անկյունները մշտապես մաքրել, առավելևս այս լիալուսնի օրերին, քանի որ բացասական էներգիան լցվում է այդ արանքներում։ Նաև պետք է խուսափել սեռական շփումներից։ Ճանապարհորդություններն ու ճամփորդությունները շատ հաջող կլինեն, նաև այսօրը հարմար է նոր գործ սկսելու համար։ 16-րդ լուսնային օրվա կարգախոսն է չափավորություն և հանգստություն։ Հանգստություն և ևս մեկ անգամ հանգստություն։ 16-րդ լուսնային օրվա էներգիայի ոչ ճիշտ օգտագործումը կարող է հանգեցնել արյան հիվանդության։ Արյունը արձագանքում է հոգևոր աղտոտմանը, այն պետք է մաքրել օգտագործելով քրքում։ Բացի այդ, արյան ձևավորումը խթանելու համար անհրաժեշտ է օգտագործել երկաթ պարունակող մթերքներ։ 16-րդ լուսնային օրը փայծախը խոցելի է։ Վիրահատություն խորհուրդ չի տրվում, վտանգավոր արյունահոսություն կարող է լինել։ Այսօրվա բեղմնավորված երեխան կլինի շատ խաղաղ, կսիրի բնությունը, նաև կլինի շատ հավասարակշռված և հանգիստ։ Կարող է մխի թարել և աջակցել իր կողակցին և ցանկացած մարդուն։ Նա շատ կսիրի ճանապարհորդել, կձգտի հոգևոր մաքրության։ Հղիության օրը ծնողները պետք է զերծ մնան միմյանց կոպիտ խոսքեր ասելուց։ 16-րդ լուսնային օրը ծնվածներն ունեն հիանալի առողջություն, երկար կյանք։ Նրանք սիրում են սպիտակ և կապույտ գույները, ինչպես նաև մաքրություն։ Երբեք չեն դատում ուրիշներին։ Նրանք զգայուն են բույսերի և կենդանիների նկատմամբ և փորձում են ապրել բնության հետ ներդաշնակ։ Նրանք ունեն զարգացած երևակայություն, կարող են ամբողջ օրը երազել։ Իրենք ունեն ներելու և չդատելու շնոր, սովորույթ։ Իրենց սպասվում է մի փոքր դժվար ճանապարհ դեպի վերելք։ Նա չպետք է ենթարկվի հակումներին, բնազներին, կրքերին, անձնատուր լինելու իր ներքին էությանը, դա իրեն կվնասի։ Նա մշտական կապի մեջ կլինի իր հրեշտակի հետ։ Շատ բարենպաստ է թանկարժեք գույքի արգուվաճառքի համար, նաև այսօր։ Սանրվածք, այսօր հարկավոր չէ մազերը կտրել, դա կարող է բացասաբար անդրադառնալ ձեր առողջության վրա, առաջին հերթին սրտանոթային և իհարկե էնդոկրին համակարգի վրա։ Բացի դա էլ այսօր մազերը կտրելը կարող է վատացնել հիշողությունը, նաև կլինեք շփոթված։ Այսօր եթե ձեզ կանհանգստացնի աշխատավարձի հետ կապված խնդիրը, ապա կարող եք մոտենալ տնօրենին և խոսել իր հետ։ Ինչպես նաև եթե ձեր սիրելիների հետ հարաբերությունները ցանկանում եք ավելի լրջացնել, ապա կարող եք խոսել այդ մասին։ Այսօր կարող եք ներկել միայն մուգ մազերը, բայց բնական նյութերով։ Դա կլավացնի ձեր հարաբերությունները ձեր շրջապատի հետ, ինչպես նաև ձեր ղեկավարի հետ։ Բիզնես և աշխատանք։ Բարեհաջող է այսօր ճանապարհորդությունների համար, հիանալի օրը վերջնական որոշումներ կայացնելու համար, որոնք կապված են ձեր կյանքը հիմնովին փոխելու վերաբերյալ։ Կարող եք նոր ստեղծագործական նախագծեր սկսել։ Եթե ձեր գլխում որևէ նոր գաղափարներ են իհայտ գալիս, ապա դրանք գրեք, որպեսզի բարենպաստ օրերին փորձեք իրագործել դրանք։ Եթե ձեր բիզնեսում առկա է ճգնաժամ, ապա այսօրը կարող եք ավելի խորը ուսումնասիրել խնդիրների պատճառը և ուղեք այն։ Այգեգործություն, հիանալի օր է մոլախոտների մաքրման համար։ Եթե ցանկանում եք հողատարածք օգտագործել որևէ բան ցանելու համար, ապա շատ երկար մտածեք դրա շուրջ։ Անձնական կյանք։ Լուսնային 16-րդ օրը դա պլատոնական և հոգևոր սիրո օրն է։ Այսօր շատ երջանիկ կլինեք, անգամ եթե ձեր սերն պատասխան է։ Հիանալի օր է ռոմանտիկ հանդիպումների և ժամադրության համար։ Անցկացրեք ձեր ժամադրությունը լուր և հեռու հետաքրքրասեր աչքերից։ Օրը շատ հարմար է ամուսնության համար։ Առավելևս, երբ ամուսինները հարազատ հոգիներ են, որոնց համար ֆիզիկական կիրքն ու գրավչությունը երկրորդական են։ Իսկ կենցաղային հարցերը երբեք չեն դառնա վեճի առարկա։ Նրանք միայն կվայելեն միմյանց ներկայությունը։ 16-րդ լուսնային օրվա կնքված ամուսնությունները, առավելևս երբ հիմնված են հոգևոր մտերմության վրա, նրանք երբեք չեն բաժանվի։ Իդեալական տարբերակն է եկեղեցով ամուսնանալը։
Սեռական շփումներն այսօր անցանկալի են։ Եթե իհարկե ցանկանում եք երեխա, ապա դա ձեզ չի վերաբերվում։ Լավագույն օրն է երեխային մկրտելու համար, անգամ ձեզ համար, եթե դուք մկրտված չեք։ Չար արարքներն ու ագրեսիվ արարքները, խոսքերն ու մտքերը կարող են խնդիրներ առաջացնել։ Հագուստին կպած թելը կամ կեղտը ցույց է տալիս, որ դուք մոլորված եք, որ շեղվել եք ձեր ուղուց։ Այսօրը հիանալի է բնության գրկում անցկացնելու համար։ Երազները ոչ մի նշանակություն չունեն, բայց կարող են կատարվել։ Ուշադրություն մի դարձրեք այս լուսնային օրերին տեսած երազներին, նույնիսկ եթե տագնապալի է կամ սարսափելի երազ եք տեսել։ 16-րդ լուսնային օրվա քարերն են՝ տուրմալինը, զմրուխտը և մարգարիտը, բացի սևից։ Եթե քարին նայելիս կամ դիպչելիս հոգևոր մխիթարություն եք զգում, ապա այս քարը հենց ձեզ համար է։ Նա կլինի ձեր պահապան հրեշտակը։ Այսքանը լուսնային 16-րդ օրվա վերաբերյալ։ Լուսնային 17-րդ օր, որը շաբաթ օրն է, և սկսվում է հունվարի 27-ին ժամը 19:33 րոպեից մինչև հունվարի 28-ը ժամը 20:51 րոպե։ 17-րդ լուսնային օրվա խորհրդանիշն է՝ «Որդատունկը և զանգը», «Խաղողի ողկույզ» և «Ահազանգ»։ Արևելյան ավանդույթի համաձայն այս լուսնային օրը նվիրված է կանացիության աստվածուհի Շակտին։ Սա հղիանալու ամենագեղեցիկ օրերից մեկն է։ Լուսնային 17-րդ օրը ազատագրման և ուրախության օր է, հաջողակ և օգտակար ստեղծագործական աշխատանքների համար։ Ուրախության օր է նաև, այսօր մարդիկ դառնում են շատ սիրող և զգացմունքային։ Այսօր կարող եք վազել, ցատկել, զվարճանալ, ինչպես նաև կարող եք կարդալ հումորային պատմություններ, բանաստեղծություններ և անեկդոտներ։ Փորձեք ամեն ինչում ուրախություն տեսնել և իհարկե ծիծաղ։ Փնտրեք ամեն օր միայն ուրախություն և ծիծաղ, կազմակերպեք հանգիստ, ինչպես նաև կարող եք վայելել անուշ գինի, որքան հնարավոր է այսօր, շատ ժպտացեք։ Համարեք այսօր ապրիլի 1-ն է և ուրախացեք լիաթոք։ Եթե հումորի պակաս եք զգում, միացրեք որևէ հետաքրքիր հումորային ֆիլմ, մանրապատում և նայեք։ Կարող եք նաև այցելել որևէ թատրոն, հումորային երեկոների, հավաքվեք ամենաուրախ մարդկանցով և ուրախացեք, թեկուզ ամենաչնչին բանի վրա։ Ոչ մի լուրջ գործ, գործարքներ և պայմանագրեր, ոչ մի պարտավորվածություն, ոչ մի փոխհրաձգություն կամ նաև կրակոց չի լինի։ Հնարավոր է, որ դեռ լիալուսնից մնացած լինի որոշ ագրեսիվություն, բռնություն, ծեծկրտուք, ալկոհոլի հետևանքներ։ Փորձեք տիրապետել ձեզ։ Այսօր շատերը ոգեշնչված կլինեն ստեղծագործելու համար, կարող եք կարել, նկարել և այլն։ Ամենակարևորը, հարկավոր է ուղեղը միշտ սառը պահել։ Լավոր է նոր բիզնեսի համար հիմքեր դնելու համար։ Դուք պետք է պատրաստ լինեք այն փաստին, որ 17-րդ լուսնային օրը սկսված ոչ մի բիզնես չի ընթանա այնպես, ինչպես պլանավորված է, և անընդհատ ճշգրտումներ կպահանջի։ Այնպես որ այսօր միայն բիզնեսի կամ նոր գործի հիմք կարող եք գցել, նաև հաշվարկել և այլն։ Այսօրը շատ լավ է նաև ամուսնությունների համար, նման միությունը երկար կլինի և սերը երբեք չի մարի։ Հարկավոր չէ շատ ալկոհոլ օգտագործել, քանի որ կարող են առաջանալ վեճեր և կռիվներ։ 17-րդ լուսնային օրերի հիվանդությունները վտանգավոր են, նրանք կրում են տարբեր տեսակի բարդություններ, այսօրը հեշտ է վարակվել նաև։ Եթե վատ եք զգում կամ ֆիզիկապես թույլ եք զգում, անմիջապես մի կուլ տվեք հաբեր, մի չարաշահեք դեղորայքը։ 17-րդ լուսնային օրը հատկապես խոցելի են երիկամներն ու մակ երիկամները։ Լուսնային 17-րդ օրը կարելի է մի քիչ գինի խմել, բայց ծնողները ավելի լավ է զերծ մնան ալկոհոլից, եթե նրանք որոշում են երեխա ունենալ, հակառակ դեպքում նա կարող է մեծանալ որպես հարբեցող կամ խաբեբա։ 17-րդ լուսնային օրը ծնված երեխաները շատ երջանիկ են ընտանիքում, աղջիկները մեծանում են որպես հավատարիմ կանայք և լավ մայրեր։ Եթե ճակատագիրը նրանց չի ծանոթացնում կողակցի հետ, ապա նրանք կարող են թույլ մնալ ողջ կյանքի ընթացքում։ Նրանց համար, ովքեր ծնվել են լուսնային 17-րդ օրը, ճակատագիրը պատրաստել է երջանկություն և բարգավաճում։ Ճիշտ է, լիակատար երջանկության համար նրանք պետք է գտնեն իրենց զուգընկերոջը, քանի որ առանց ձեր երկրորդ կեսի դուք կկորցնեք ձեր էներգիան և ուժը։ Այսօր ծնված մարդը սովորաբար կյանքում հաջողակ և երջանիկ է լինում, եթե ծնունդը շաբաթ օրն է։ Իհարկե հենց շաբաթ օրն էլ ընկնում է, դա կարող է հղի լինել անհաջող լինելու վտանգով։ Նա մշտապես կողակցի կարիք է զգում, և երբ գտնի իրեն, ամբողջությամբ կնվիրվի։ Միայնակ նա վերածվում է թույլ, անվստահ մարդու,
ով որպես կանոն կյանքում ոչինչ չի հասնում։ Մազերի խնամք եւ սանրվածք։ Այսօրվա սանրվածք ձեզ համար բարենպաստ կլինի, եթե հաջորդ ամսվա ընթացքում չեք պլանավորում որևէ մեծ փոփոխություն ձեր կյանքում։ Խոսքը վերաբերվում է միջքաղաքային ճանապարհորդություններին, բնակարանի փոփոխությանը, նոր աշխատանքի անցնելուն եւ իհարկե ամուսնությանը։ Ճանապարհին կարող են տհաճին անակնկալներ սպասվել, որոնք կանխելու համար ստիպված կլինեք մեծ ջանքեր գործադրել։ Եթե դուք պլանավորում եք ամուսնություն կամ անցում կատարել այլ աշխատանքի, ապա այսօր նույնպես չեք կարող սանրված կանել։ Վտանգում եք հարաբերությունների կայունությունը եւ իհարկե ձեր ֆինանսական վիճակը։ Եթե մոտ ապագայում ամեն ինչ կանխատեսելի է եւ անակնկալներ չեն սպասվում, համարձակորեն կտրեք ձեր մազերը։ Դա կնպաստի ձեր լյարդի եւ աղեստամոքսային տրակտի մաքրմանը, երիտասարդացմանը եւ ինքնազգացողության բարելավմանը։ Մազերի ներկում։ Եթե ցանկանում եք շտկել հարաբերությունները ինչ-որ մեկի հետ, ապա կարող եք ներկել ձեր մազերը։ Այսօր ձեր մազերը ներկելուց հետո դուք կկարողանաք ներողություն խնդրել այն մարդկանցից, ում առջև ձեզ մեղավոր եք զգում, եւ անպայման ձեզ կլսեն եւ կներեն։ Մուկ գույնի մեջ նույնիսկ բնական ներկելն այսօր չի կարելի ներկել։ Խուսափեք սինթետիկ ներկերից։ Բիզնես եւ աշխատանք։ Հիանալի ժամանակ է գործնական շփման նախնական բանակցությունների, բայց ոչ վերջնական որոշում կայացնելու համար։ Փորձեք հապճեպ որոշումներ չկայացնել։ Արդյունքում այսօրը կայացված անպատրաստ ու վատ մտածված որոշումները, ինչպես նաեւ պլաններն ու նախագծերը, կպարունակեն լուրջ սխալներ, որոնք միայն հետո կհայտնաբերեք։ Հիանալի օր է ստեղծագործողների, նկարիչների, հատկապես գրողների համար։ 17-րդ լուսնային օրը հաջող է համարվում առևտրի եւ առևտրի աշխատողների համար, լավ է կադրային փոփոխությունների համար, նաեւ լավ օր է գործուղումների համար։ 17-րդ լուսնային օրը ոչ ոքի ոչինչ մի խոստացեք, բարդք մի տվեք, կոնֆլիկտներ մի հրահրեք, ինքները ձեզ համար դժվարություններ մի ստեղծեք։ Ֆինանսական մեծ հոսքերով գործողությունները խորհուրդ չի տրվում այսօր ամեն։ Անձնական կյանք։ Հիանալի օր է նոր ծանոթությունների, նշանադրության եւ ամուսնության համար։ Կարող եք գրանցել ամուսնություն, բայց փոխադարձ սիրո վրա հիմնված, ոչ թե կրկի ու հապճեպ ծանոթությունների վրա։ Այլ երկարատև հարաբերությունների եւ սեփական զգացմունքների նկատմամբ վստահության վրա։ Այսօրը կարող է սիրահարվեք եւ նաեւ առաջին հայացքից։ Հրաշալի օր է բոլոր տեսակի տոների ու միջոցառումների անցկացման համար։ Այսօրը շատ բարենպաստ է սիրո, սեռական շփումների համար։ Շատ կարևոր է, որ սիրո երախտագիտության խոսքեր հնչեցնեք ձեր կնոջը։ Լավագույն օրն է երկարաժամկետ եւ երջանիկ ամուսնություններ կնքելու համար։ Խուսափեք դժվարություններից, չվիճաբանեք եւ պետք չէ վախենալ ոչ մեկից ու ոչնչից։ Երազները կատարվում են երրորդ օրը։ Ոմանց մոտ նաև կողնել 18-րդ օրը։ 17-րդ օրվա քարերն են՝ ցիրկոնը, թափանցիկ ամետիստը, ագրավը եւ բազեի աչքը։ Ցիրկոնը կոչվում է ադամանդի կրսեր եղբայր։ Բժիշկներն այն օգտագործում էին արյունը դադարեցնելու, հիշողությունը բարելավելու եւ մելամաղձությունից ազատվելու համար։ Դա նաև ճանապարհորդությունների համար լավ թալիսման է։ 17-րդ լուսնային օրվա գույներն են՝ նարնջագույնը եւ կապուտը։ Այսքանը սիրելիներս լուսնային 17-րդ օրվա վերաբերյալ։ Իսկ հիմա լուսնային 18-րդ օրը, որը կլինի կիրակի օրը։ Լուսնային 18-րդ օրը սկսվում է հունվարի 28-ին ժամը 20:51 րոպեից մինչև հունվարի 29-ը ժամը 22:06 րոպե։ Լուսնային 18-րդ օրվա գույներն են դեղինը եւ կապույտը։ Լուսնային 18-րդ օրվա խորհրդանիշներն են հայելի, կապիկ, ասպ, վամպիր, այսինքն։ Այս օրվա կարգախոսը վերլուծությունն է։ Յուրաքանչյուր մարդ, այսպես ասած, ունի իր հայելին, որում տեսնում է իրեն շրջապատող աշխարհը։ Հայելին արտացոլում է ձեր գործողությունները, արարքները եւ զգացմունքները։ Լուսնային 18-րդ օրը նաեւ կոչվում են հայելային օր։ Օրը այդքան էլ վատ չէ, կարող եք լինել մի փոքր պասիվ, պարզապես։ Կարող եք շատ հանգիստ ուրիշի ազդեցության տակ լինել։ Լավ օր է այն մարդկանց համար, ովքեր չեն վախենում փոփոխություններից եւ հաճույքով են ընդունում նոր բաները, ինչպես նաեւ հաջողակ օր է դերասանների եւ ճանապարհորդների համար։ Մի ասացված կա լուսնային 18-րդ օրվա վերաբերյալ. աշխարհը հայելի է եւ այն յուրաքանչյուրին վերադարձնում է իր կերպարը, ինչպես մենք ենք աշխարհի հանդեպ
ինքն էլ մեր հանդեպ է, նույն էլ մարդկանց է վերաբերվում։ Այսօր կարող են լինել շատ խաբեություններ, դիմակներով լի մարդիկ, շատերը ակամա կարող են հիասթափեցնել դիմացինին։ Եթե այսօր դուք դիմացինին վատ վերաբերվեք, ապա դա ետ կվերադառնա դեպի ձեզ։ Եվ իհարկե, եթե մենք լավ վերաբերմենք դիմացինին, նույնն է ետ կստանանք։ Հաճախ այսօրը լսում ենք թե մեր հասցեին, թե առհասարակ շատ վատ բաներ։ Այսօր ամեն լուր պետք է ընդունակ առանց էմոցիաների։ Այս լուսնային օրը մեզ դարձնում է շատ պասիվ։ Ուշադիր եղեք, որպեսզի ոչ ոքի ազդեցության տակ չհայտնվեք։ Ձգտեք միտքը միշտ զգում պահել։ Ոչ ոքի խոսքը մի ընդունեք։ Ամեն արարք անելուց առաջ պետք է երկար մտածել։ Որոշ հարցերում կարող են այսօր խոչընդոտներ առաջանալ, նաև չեն բացառվում վեճերն ու կոնֆլիկտները։ Լուսնային 18-րդ օրը ի հայտ են գալիս մեր թերությունները, նրանք շատ տեսանելի են լինում ուրիշներին։ Եթե այսօր ձեր մասին որևէ մեկը ինչ-որ բան ասի, ապա պետք չէ վիրավորվել։ Ավելի լավ է մտածել, թե ինչպես կարելի ազատվել այդ թերությունից, կամ այնպես անել, որ չերևա։ Այսօր հարկավոր չէ լինել պասիվ, որքան էլ որ օրն այդպես է թելադրում։ Ընդհակառակը եղեք շատ ակտիվ։ Քանի որ կապիկը նաև 18-րդ լուսնային օրվա խորհրդանիշն է, պետք է զգուշանալ այն մարդկանցից, ովքեր հատկապես ենթակա են այս նշանի ազդեցությանը։ Եթե ձեր տան հայելին ծուռ է, ապա ուղեք այն։ Եթե ինչ-որ մեկը վիրավորել է ձեզ կամ ձեր ուղղությամբ վատ կարծիք է հայտնել, ապա դուք կարիք չունեք վիրավորելու այդ մարդուն։ Տիեզերքը դրա միջոցով ցույց է տալիս, թե կյանքի որ կողմին պետք է ուշադրություն դարձնեք ավելի լավը դառնալու համար։ Եվ ընդհակառակը, ամբողջ օրը լսում եք երախտագիտության և պատվի խոսքեր, սա վկայում է այն մասին, որ դուք ճիշտ եք շարժվում, շրջապատող աշխարհը սիրում է ձեզ, և դուք ունեք մաքուր և հարթ հայելի։ 18-րդ լուսնային օրը պատահարներ չեն լինում։ 18-րդ լուսնային օրը երիկամները, կույրաղիքը և մեջքի ստորին հատվածը խոցելի են։ Եվ իհարկե, լուսնային 18-րդ օրը կարող է ավելանալ դեպրեսիայի վիճակը։ Կարող են առաջանալ անհիմն վախեր։ Ձեր դառնությունն ու անախորժությունները տվեք ջրին։ Թող ջուրը խլի ձեր կյանքից բացասական սև շերտը։ Ուշադրություն դարձրեք նաև ձեր կենդանիների առողջությանը։ Հղիություն։ Լուսնային 18-րդ օրվա բեղմնավորված երեխան այդքան էլ լավ առողջություն չի ունենա, բայց նա իր ամբողջ կյանքում կլինի շատ հարուստ և հաջողակ։ Նա կլինի բոլորի սիրելին, կլինի նաև շատ խելացի և աշխատասեր։ Ծնողները պետք է սովորեցնեն, թե ինչպես պետք է ճիշտ օգտագործել էներգիան, որ չգերագնահատի իր էներգիան։ Նրանք երբեմն բժիշկներ են լինում, իսկ եթե ճիշտ ճանապարհով չգնա, կդառնա դերասան, կրկեսի աշխատող, իրենք կյանքը գլխի վայր կտեսնեն և կզվարճանան դրանից։ Եթե խճճվեն և ճիշտ չգնան, իրենց միայն անհաջողություններ են սպասվում։ Եվ իրենց անհաջողությունների համար կմեղադրեն բոլորին, բացի իրենցից։ Այսօր ծնվածը հետևողականորեն կգնա դեպի իր նպատակը, եթե ծնողներն իր ուղղությունը չփոխեն։ Նա կլինի շատ աշխատասեր, բիզնեսում հաջողակ, հերոսության ընդունակ, համեստ և բոլորից տարբերվող, բայց իրենք նաև լինում են հրաշալի և տաղանդավոր դերասաններ։ Բայց նա նաև կարող է բոլորին ծաղրել։ Սա հիանալի օր է դիետա պահելու համար։ Գլորշու լոգանքները նաև մերսումը բարենպաստ կլինի այսօր։ Շատ զգույշ եղեք ձեր ունեցվածքի հետ, կարող են գողություններ լինել։ Եթե մաշկին որևէ բան դուրս տամ, ապա դա խոսում է միայն ներքին հիվանդության մասին։ Այսօր նաև ակտիվ կլինեն սև մոգերը, խաբեբաները և գողերը։ Հեշտ կլինի լուսնի նվազման ժամանակ մարդկանց մոլորեցնելը։ Ուշադիր եղեք երիկամներին և մեջքին։ Այսօր ավելի քան երբևէ հարկավոր չէ ալկոհոլ օգտագործել։ Միայն կարելի է մի փոքր գինի և շամպայն խմել։ Եթե կարող եք, ապա մաքրեք ձեր աղիները թեթև սնունդ ուտելով։ Ծանրվածք, այսօր չեզոք օր է մազերը կտրելու համար։ Մազերի ներկում, մազերը ներկել է կոգնի ձեզ հաջողության հասնել։ Կարող եք անգամ հիշել, թե ինչ գույն են ձեր մազերը եղել, երբ հաջողություն կար ձեր կյանքում։ Երբ ձեզ ամենահաջող մարդն էիք զգում, երբ գումարի հետ կապված խնդիրներ չկային, ցանկացած շփում հեշտ էր ընթանում։ Կարծում եմ, ամեն մեկս ունեցել ենք նման պահեր։ Ներկեք ձեր մազերը հենց այդ երանգով, որպեսզի վերադարձնեք այդ օրերը։ Այսօր կարող եք այնպես հարդարել ձեր վարսերը, որ կլինեն շքեղ և խոպոպներով։ Մտածեք, թե այսօր ինչն է ձեզ համար ամենակարևորը։
Եվ ասեք բարձրաձայն. Կարող եք անգամ սանրել ձեր մազերը, փայտե սանրով, եթե իհարկե ունենք։ Բիզնես եւ աշխատանք։ Լուսնային 18-րդ օրը կարող է օրն այնքան արագ անցնել, որ չզգաք փոփոխությունները։ Եվ անգամ չեք էլ հասցնի որևէ եզրակացություն անել։ Այսօր փորձեք շատ կարևոր բաներ չծրագրել։ Կարող եք անկանխատեսելի բաներ կատարվել։ Անձնական կյանք։ Լուսնային 18-րդ օրը մենք կարող ենք հանդիպել այն սիրուն, որին արժանի ենք, քանի որ այդ մարդը կլինի մեր պատկերը, մեզ նման։ Եթե դուք ժլատ եք, ապա նա կլինի աղքատ։ Իսկ եթե դուք առատաձեռն եք, ապա նա էլ նույնը կլինի։ 18-րդ լուսնային օրը բոլորովին հարմար չէ ռոմանտիկ ժամադրության և հարաբերությունների համար։ Ամուսնության համար լավ օր է 18-րդ լուսնային օրը։ Էզոտերիզմ։ Այսօրվա երազներն իրականանում են։ Եթե այդ օրը մղձավանջ կտեսնեք, ուրեմն ինչ որ բանի մեջ սայթաքել եք կամ լուրջ սխալներ եք թույլ տվել, պետք է ուղեք դրանք։ Եթե այսօրը պայծառ ու լավ երազներ են տեսնում, ապա կյանքում այդպես կլինի։ Հնարավոր է շահույթներ, գնումներ, նվերներ եւ նոր հագուստ։ Այսօրվա քարերն են՝ սպիտակ ագաթը, յասամանագույն ամետիստը եւ օպալը։ Ակնաղենների թվում օպալը համարվում է ամենագեղեցիկներից մեկը։ Նա օգնում է թույլերին, իսկ ուժեղների համար կարող է թշնամի դառնալ։ Եվ այգի գործություն կարող եք այսօր սերմեր հավաքել, դրանք շատ բարենպաստ են։ Այսքանը լուսնային 18-րդ օրվա վերաբերյալ։ Իսկ հիմա լուսնային 19-րդ օրը, որը տեղի կունենա երկու շաբթի օրը։ Լուսնային 19-րդ օրը սկսվում է հունվարի 29-ին ժամը 22:06-ից մինչև հունվարի 30-ը ժամը 23:20-ին։ Լուսնային 19-րդ օրվա գույներն են կանաչը, կապույտը և դեղինը։ Լուսնային 19-րդ օրվա խորհրդանիշը դա սարդն է և ցանցը։ 19-րդ լուսնային օրը կոչվում է սարդ, սատանայական օր, ծանր օր։ Սարդը հանդես է գալիս որպես ճակատագրի ստեղծող։ Լուսնային 19-րդ օրը համարվում է պասիվ և դժբախտ օր, սև մոգերի գործողությունների օր։ Հեշտ է ընկնել չար մարդկանց ազդեցության տակ։ Ընտանիքի, ընկերների հետ շփումը պետք է լինի առանց շահի, հակառակ դեպքում կարող է աղիների հետ կապված խնդիրներ առաջանալ։ Փորձեք զսպել ձեր զգացմունքները։ Օրը փոխելու հնարավորություն է տալիս։ Կարոտն ու հուսահատության զգացումը ավելի շատ կլինի, քան առաջ։ Լուրջ սխալներ կարող եք թույլ տալ։ Այսօր ավելի լավ է քիչ շփվել մարդկանց հետ։ Չպետք է որևէ նոր գործ սկսել։ Չպետք է փորձեք կարգավորել գործերը, միայն ավելի կբարդացնեք դրանք։ Կարող են տարբեր խնդիրներ առաջանալ, տհաճ իրադարձություններ նույնպես։ Փորձեք զսպել ձեր հույզերը։ Խուսափեք զայրույթից, գրգռվածությունից, ինչ որ մեկին ուղված կոպիտ խոսքերից։ Եթե այսօր սկսեք կոնֆլիկտներով, ապա դա շատ երկարատև կլինի։ Նաև պետք է վերանայեք ձեր անցյալը և ապաշխարեք ձեր մեղքերի համար։ Ազնիվ եղեք ինքներդ ձեզ հետ։ Մի ընկեք ինքնախաբերության ցանցի մեջ։ Մտածեք ձեր ամեն քայլի մասին։ Ձեր առարկները 19-րդ լուսնային օրը գնահատվում են բարձրագույն ուժերի կողմից։ Եթե ինչ-որ տանը կամ սենյակում վատ եք զգում, ավելի լավ է անմիջապես հեռանալ այդ վայրից։ Պետք չէ շփվել տհաճ և անծանոթ մարդկանց հետ, ինչպես նաև հանդիպել նոր մարդկանց։ Այդ օրը սկսվում է դեպրեսիան, ուժեղանում են վախերն ու ինքնավստահությունը։ Դուք հեշտությամբ կարող եք հավատալ և ինքներդ ձեզ համոզել, որ ինչ-որ բան իրականում գոյություն չունի։ Այսօր շատ լավ կլինի տան էներգետիկ մաքրում և ընդհանուր մաքրում իրականացնել։ Մաքրել կուտակվածը, դուրս հանել հինը ու ավելորդ իրերը, մաքրել այնտեղ, որտեղ շատ հազվադեպ եք մաքրում, սա կթարմացնի տան էներգիան և կբերի թարմ ու մաքուր թրթռումներ։ 19-րդ լուսնային օրերի հիվանդությունները համարվում են ոչ թե կյանքին սպառնացող, այլ բավականին երկար ու դանդաղ ընթացող։ Մի չարաշահեք այսօր հաբերը։ 19-րդ լուսնային օրը խոցելի են գույրաղիքը, ուղիղաղիքը, հաստաղիքը, չի թույլատրվում այս օրգաններում այսօր վիրահատություններ անել։ Եթե այսօրը տեղի ունենում գույրաղիքի բորբոքում կամ փորկապություն, ապա դա ցույց է տալիս, որ դուք ձեր հոգում շատ բացասական և վնասակար մտքեր եք գրում։ Հղիություն և բեղնավորում։ Այսօրը բեղնավորված երեխան կարող է օժտված լինել անսովոր էքստրասենսորային ունակություններով։ 19-րդ լուսնային օրը ծնվում են բարոյական, բարձր որակներ ունեցող մարդիկ։
Աշահախնդիր, բարի, համեստ, լույս աշխարհ բերող։ Բայց եթե երեխան գնում է սխալ ճանապարով, ապա նա կարող է դառնալ շողոքորթ, նենգ գայթակղիչ, պարտվող կամ չճանաչված միայնակ ստեղծագործող։ Այդպիսի մարդիկ հաճախ դառնում են հարբեցողներ։ Այսօրը ծնված մարդը շատ հարցերում կգնա անձնազոհության։ Նա բարի, մաքուր հոգի ունեցող, համեստ, անգնահատելի հոգևոր որակներ ունեցող մարդ է։ Բայց միևնույն ժամանակ նա կարող է լինել խորամանկ, դավաճան, հաճախ հակված ալկոհոլի։ 19-րդ լուսնային օրը ծնված մարդը փշոտ ճանապարհ է անցնելու։ Նրանք պետք է պատվով անցնեն այս փորձությունների միջով։ Այդ օրը նաև լի է թունավորումների վտանգով։ Ստուգեք այն, ինչ ուտում եք։ Սանրվածք, անցանկալի է կտրել ձեր մազերը, կարող են առաջանալ հիվանդություններ։ Կող է բացասաբար ազդել ձեր առողջության վրա, կսկսվի միգրեն, աչքերի խնդիրներ կարող են առաջանալ, կցավեն հոդերը և ոսկորները։ Մազերի ներկում, եթե ներկեք ձեր մազերը, ապա դա միայն հաջողություն կբերի, ավելի շատ բիզնեսում։ Եթե այդ օրը պայմանավորված եք և ունեք կարևոր հանդիպում, ներկեք դրա դիմաց գոնե մեկ թել։ Սա կօգնի ձեզ լուծել բոլոր հարցերը։ Բիզնես և աշխատանք։ Ուղևորությունները խորհուրդ չեն տրվում, չի կարելի պարտք վերցնել և այսօր պարտքը վերադարձնել։ Շատ զգույշ եղեք, եթե այսօրը ձեզ բիզնես առաջարկ անեն։ Անձնական կյանք, անցանկալի ամուսնանալ, պայմանագրեր կնքել և նոր բիզնես սկսել։ Բացարձակապես անպատշաճ օր է նոր ծանոթությունների և մտերմության համար։ Այսօրը կնքած ամուսնությունն ամենից հաճախ զարգանում է այնպես, որ ամուսիններից մեկն ամբողջովին կախված է մյուսից և ապրում է այն զգացումով, որ ինքը բանտում է։ Արդյունքում ոմանք ամբողջովին կորցնում են իրենց որպես անձ։ Վերածվելով կողակցին սպասարկող մեքենա, իսկ մյուսների համար ամուսնությունը դառնում է մարտի դաշտ։ Էզոտերիզմ. Եթե այսօր պարտք վերցնեք, ապա չեք կարողանա վերադարձնել և դրանք ավելի շատ կավելացնեք։ Կողեք տունը մաքրել մոմի օգնությամբ, մոմը ձեռքին պտտվելով տան մեջ ժամացույցի սլակների ուղղությամբ։ Այդ ժամանակվա տեսած երազները կատարվում են, բայց դրանք երբեմն էլ դատարկ են, երբեմն էլ մարգարյական։ Այգեգործության համար անբարենպաստ օր է, հարկավոր չէ ոչինչ անել։ 19-րդ լուսնային օրվա քարերն են՝ լաբրադորը, քրիզոլիդը, կանաչ նռնակարը։ Այս օրվա հանքանյութերն իրենց էներգիան փոխանցում են մարդուն, ուժեղացնելով կամ նվազեցնելով նրա հույզերն ու բնավորության որակները։ Այսքանը սիրելիներս լուսնային 19-րդ օրվա վերաբերյալ։ Եվ իհարկե, վերջին լուսնային 20-րդ օրը, դա 3-7 օրն է, լուսնային 20-րդ օրը սկսվում է հունվարի 30-ին, ժամը 23:20 րոպեից մինչև հունվարի 31-ը, ժամը գիշեր արդեն 00:36 րոպե։ Լուսնային 20-րդ օրվա գույնը դա կապույտն է։ Լուսնային 20-րդ օրվա խորհրդանիշը դա կոկորտիլոսի պոչով անգղ արծիվն է, որը նշանակում է կարիչ և աղեղնավոր նշանների համադրություն։ Լուսնային 20-րդ օրը հոգևոր օր է, որը պետք է անցկացնել տանը, ընտանիքի հետ։ Հաջողության և երջանկության օր է նաև։ Օրը բարենպաստ է ցանկացած գործ ավարտին հասցնելու համար, սակայն հարկավոր է զսպել էմոցիաները։ Այսօր շատերը կարող են իրենց թմրած զգալ, կարծես ձեր առօրյա կյանքը չզգաք, ասես օթերի մեջ կարող եք լինել։ Լուսնային 20-րդ օրը անհասկանալի կարոտի զգացում են ունենում։ Մի կողմ դրեք ձեր զայրույթը, մի կողմ թողեք ձեր հպարտությունը և նախանձը։ Օրը բարենպաստ է կարևոր գործեր անելու, ավարտելու և որոշումներ կայացնելու համար։ Բայց փոքր կենցաղային ամենօրյա խնդիրներ լուծելու համար օրն այնքան էլ հաջող չէ։ Ավելի լավ է այս ժամանակը նվիրել ավելի կարևոր ու նշանակալի նպատակներին։ Պետք է կենտրոնանալ միայն ամենակարևոր նպատակի վրա և չտարվել մանրուքներով։ Մի արեք այնպիսի բան, որը մեծ էներգիա է պահանջում։ Հրաժարվեք լուրջ ֆիզիկական ծանրաբեռնվածությունից, նաև ծանր սնունդից։ 20-րդ լուսնային օրերի հիվանդությունները վտանգավոր չեն։ Հատկապես խոցելի են համարվում ուսի շեղբերն ու մեջքի վերին հատվածը։ Մի ծանրաբեռնեք դրանք։ Նաև խոցելի են նյարդային համակարգը, ստամոքսը և աչքերը։ Զգույշ պետք է լինել ըմբշամարտով, բռնցքամարտով, ծանրամարտով զբաղվողները։ Կող է ճնշման ավելացում լինել, նույնիսկ գիտակցության կորուստ։ Այսօր օգտակար է կոլեկտիվ սպորտային միջոցառումների անցկացման համար, փոխանցումավազք, ֆուտբոլային խաղեր և իհարկե սպորտային մրցումների համար։ Հղիություն և բեղնավորում։
Այսօր օբեղնավորված երեխան ամբողջ կյանքում կձգտի հասնել իր իդեալին եւ իր առջեւ կդնի ավելի ու ավելի բարձր նպատակներ։ Նրանք հեշտությամբ են դիրապետում աստղաբանությանը եւ հաճախ դառնում են էքստրասենսներ։ Այսօրվա ծնվածները այն մարդիկ են, ովքեր իրենց զոհաբերում են հանուն աշխատանքի։ Իրենք հպարտ եւ դիմացկուն բնավորությամբ ազնվորություն են, որոնք կարող են առաջնորդել ուրիշներին։ Նրանք կարող են դառնալ աստղ, ճանաչված մարդ։ Հաճախ այսօր ծնվում են իսկական նվիրյալներ, ովքեր ապրում են հանուն գաղափարի եւ պատրաստ են ամեն ինչ զոհել հանուն դրա։ Վատագույն դեպքում այսօր ծնված մարդուն կարող է հետապնդել անառակ որդի բարդույթը։ Նրանք հաճախ լինում են զայրացած դեմքով, անզիջում եւ ոչ համակրելի մարդիկ։ Սանրվածք. Ինքնավստահության որոշակի անգում կարող է ունենալ։ Այս իրավիճակից իդեալական ելքը կլինի սանրվածքի գլոբալ փոփոխությունը։ Դուք կարող եք գնալ Վարշավիրանոց եւ ձեզ հանձնել պրոֆեսիոնալին, որպեսզի նա նոր սանրվածք ստանա ձեզ համար, կամ դուք կարող եք կտրել ձեր մազերը առնվազն 1 թել տանը։ Այդ դեպքում ցավոտ մտքերը կհեռանան ձեզանից։ Երկրորդ՝ ձեր տեսողական համակարգի վիճակը կբարելավի։ Երրորդ՝ դուք նոր հայացքով կնայեք ինքներդ ձեզ եւ ձեր շրջապատող աշխարհին։ Վերջապես կսկսեք ինքներդ ձեզ դուր գալ։ Մազերի ներքում այսօր ձեռնպահ մնացեք, մազերը ներկելու կարիք չկա։ Դրանից ոչ մի լավ բան չի լինի, անկախ նրանից բնական թե արհեստական ներկերով եք ներկելու։ Այսօրվա անհաջող երանգը կփչացնի ձեր տրամադրությունը, որը չի վերականգնվի նաև հաջորդ շաբաթ։ Բիզնես եւ աշխատանք։ 20-րդ լուսնային օրվա բոլոր ձեռնարկումները հաջող կլինեն, եթե անկախ լինեք եւ վստահ լինեք ինքներդ ձեզ վրա եւ այն ամենին, ինչ անում եք։ Լավագույն օրերից է նոր աշխատանքի տեղափոխվելու, ինչպես նաև մասնագիտություն ընտրելու համար։ Այն ամենը, ինչ ձեռնարկվում է լուսնային 20-րդ օրը, ուղեկցվում է հաջողությամբ եւ հաջողություն է բերում։ Նպատակ ընտրելով մի կասկածեք ու երկմտեք։ Կարող եք իրականացնել ցանկացած ֆինանսական գործարք, աշխատել անշարժ գույքի հետ, պայմանագրեր կնքել, նոր ճանաչություններ ու կապեր հաստատել։ Եթե լուսնային օրվա էներգիան համընկնում է ցուլում լուսնի էներգիայի հետ, ապա դա կօգնի գումար ներգրավել եւ բարգավաճել։ Ցուլը գումարի նշան է։ Շտապեք բացել բանկային հաշիվ, սկսեք ցանկացած գործ, ամեն ինչ հաջող կլինի։ Պարզապես գործեք շատ դանդաղ։ Եթե ձեր գործընկերների հետ լինեք հպարտ եւ ինքնահավան, ապա կարող եք փչացնել հարաբերությունները ընկերների եւ գործընկերների հետ։ Կարող եք կորցնել այն ամենը, ինչ կուտակել եք։ Շատ լավ օր է ծառեր եւ բազմամյա բույսեր տնկելու համար։ Լավ օր է նաեւ տուն կառուցելու համար։ Անձնական կյանք։ Եթե ձեզ միանգամից 2 երիտասարդ ամուսնության առաջարկ են արել եւ դուք ընտրության առաջ եք կանգնած, թե ում հետ ամուսնանաք, ապա ընտրեք լուսնային 20-րդ օրը։ Այսօրը կխուսափեք սխալներից, քանի որ այսօրը մենք հստակ տեսնում ենք մեր նպատակը եւ հստակ կանխատեսում մեր իսկ ընտրության հետևանքները։ Միանալի ժամանակ է ռոմանտիկ եւ սիրային հանդիպումների համար։ Այսպիսի օրը մարդիկ իրար շատ հեշտ են հասկանում։ Էզոտերիզմ լավ օր է մեդիտացիայի համար։ Նրանք, ովքեր կարողանում են կարդալ տիեզերքից եկող նշանները, ապա այս օրը կկարողանան դա տեսնել։ Երազները ոչինչ չեն նշանակում, միայն կարևոր են այն երազները, որոնք քնելուց առաջ ցանկացել էիք տեսնել։ Դրանք շատ արագ կկատարվեն։ 20-րդ լուսնային օրվա քարը հասպիսն է, ռուսերեն՝ յաշմա։ Բոլոր յաշմաները պաշտպանիչ քարեր են։ Նրանք տարբեր էներգիաներ մեկ ամբողջության մեջ միավորելու հատկություն ունեն։ Յաշման օգնում է միայն նրանց, ովքեր պատրաստ են աշխատել իրենց վրա։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։